Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք կարծանագրենք ինչա տեղ ունեցել, փաստով են Հայաստանի Հանրապետություն բաժանված այլևս գյուղական համայնքների կամ գյուղերի քաղաքացիություն ունեցող մարդիկ, որոնք իրավունք ունեն այցելելու, ոմանք իրավունք չունեն այցելելու։ Շատ ճիշտ դրված է, անօրինական ապօրինի որոշումներ են կայացված, թե այս ամբողջ գործընթացի իմաստով, եթե նաև տվյալ հենց այս պահին։ Սա արձանագրենք, մնացածը հետո կխոսենք։ Այդ գյուղը արդեն երևի ոչ հայկական է, արդեն հայկական չի, դրա համար են տենց անում։ Այո։ Դուք հիմա ծառայություն եք իրականացնում ու արտահայտում եք ձեր կարծիքը։ Հիմա խփում եմ լրագրողներին։ Տրոնակով է։ Մերիները լասեք։ Մենք ճանապարհը հանցեք ենք։ Ալան ռոստերաններից մարդիկ բարեկամ, ամբացեք ենք ճանապարհը։ Հիմա գալիս եմ ստանում եմ։ Ուրակ ձեր մեքենան։ Հասկացան, գալիս եք, բացեք, մի կողմը բացեք ճանապարհը։ Ճանապարհը մի կողմը բացեք։ Մարդկանց բացատրեք ու ճանապարհի մի կողմը դի բացվի։ Նոր բան է, նոր համակարգ է, ամեն գյուղ իր քաղաքացիություն ունի։ Եվ ամեն մեկի ճակատը։ Ձեր չէ, պարոն Մկրտչյան, սարսափելի։ Ես ձեզ չեմ վիրավորում։ Մարդը ասում է շոու է կան, շոու է։ Չէ, լրագրողը հաշտ տվեց։ Մենք երջանիկ ենք։ Վրա խաչքած է։ Այո, բայց հասկացում եք։ Բայց եք սրտազանի ճանապարհը։ Դրանով չի որոշում։ Հենց դրանով արդեն։ Հա, նա երկու մոտը վարչապետը նրան լուրա երկու դրանով։ Հա, մեզ հայտնի չէ այս ոստիկանական պատմի հետևում ինչ վիճակում